իհարկե ես խոսում եմ օրենքից, իսկ որոշ մարդիկ խոսում են առևտրից։ Ես այսօր շատ բաներից չարացել եմ, որտեղ մարդ ողջ չի մնա։ Ասում եմ, Մայանուշի ջան, եկեք մեր տուն, քաղաքապետին բռնի, արեք մեր տուն։ Մարդկան դրել են իրենց տան մեջ նսեմաստում են, որ թե դղը լավո, քու գնիկ բեդագանը, թե սեպագան։ Մեզ չան էլ աստորագրել և շատ մարդ։ Եվ այսօր քաղաքապետը ինչի հարցի լուծում չի տալի, չգիտեմ, եթե իրան հարցրեք, ուզում եմ ասեմ իրեն մոտ ժամանակ չունի, որ հիմա ես խոսում եմ, ասում եմ, տունը ճակել է, իրանք ասում են, ոնց եղավ։